Շնորհակալություն, պարոն Բաբոխանյան, ես նույնպես միանում եմ նախորդ ժամանակաշրջանում հնչած բոլոր ողջույնի խոսքերին և ընդհանուր գծելու ցանկանում եմ ներկայացնել ներսես աշտարակեցու գործունեությունը հայ-ռուսական հարաբերությունների արդեն իսկ կարևոր հարաբերությունների ամրապնդման գործում։ Հայ եկեղեցին իր բազմատարյա գործունեության ընթացքում հանդես է եկել որպես քրիստոնյական և ազգային արժեքներ ստեղծող ու պահպանող համազգային կառույց, որն իր հոգեբրչական և ազգապահպան գործունեությունն իրականացրել և իրականացնում է նվիրյալ և նախանձախնդիր եկեղեցականների միջոցով։ Թեև հայ եկեղեցին կրթել ու հոգևոր սնունդ է տվել շնորհաշատ և գրոհ հիշատակի արժանի բազմաթիվ եկեղեցականների, սակայն նրանցից ոմանք իրենց անունն անմահացրել են, այն սերտորեն միահյուսելով հայ եկեղեցուն և հայ ժողովրդի պատմությանը։ Ուրախությամբ կարող ենք արձանագրել, որ հայ եկեղեցու պատմության մեջ բազմաթիվ են նման հոգևորականները, որոնց փաղանգը ձգվում է մինչև մեր օրերը։ Այսօրվա միջոցառման շրջանակում ցանկանում ենք այդ փաղանգից առանձնացնել ազգային եկեղեցական մեծանուն գործիչ և հայրենիաց պաշտպան երջանկահիշատակ ամենայն հայոց կաթողիկոս ներսես 5-րդ աշտարակեցուն։ Ներսես աշտարակեցու լայնածավալ և բազմավոլոր գործունեությունը հակիրճ բնորոշված է նրա տապանաքարի արձանագրությամբ՝ պաշտպան հայրենիաց, ինչը վկայում է նրա հայրենասիրական, ազգային ազատագրական բուրըն և արդյունավոր գործունեության մասին։ Ներսես աշտարակեցին նշանավոր է նաև իր եկեղեցական հոգևոր բազմարդյուն գործունեությամբ։ Հայոց Հայրապետի ազգային եկեղեցական, կրթական և հասարակական գործունեությունն արժևորվել է մեզանից առաջ։ Այսօր արժևորում ենք մենք և արժևորել են նաև հաջորդ սերունդները։ Բնականաբար մեկ զեկուցման շրջանակում անհնար է ներկայացնել հայրենանվեր կաթողիկոսի մինչ կաթողիկոսական և հետ կաթողիկոսական շրջանների գործունեությունն ամբողջությամբ։ Մեր ուշադրությունը կենտրոնացնենք հատկապես այն դրվագների վրա, որոնք առավել ամրապնդեցին հայ-ռուսական դարավոր հարաբերությունները։ Ներսես աշտարակեցու եկեղեցական, քաղաքական, հասարակական, ազգային հայացքները արտացոլվել են գործնական որոշակի քայլերով։ Դրանց մեջ առաջնային իհարկե հայ-ռուսական եկեղեցական հարաբերություններն են, քանի որ մեր կարծիքով 10-րդ դարում դրանք սերտորեն առնչվում են հայ-ռուսական, քաղաքական, մշակութային, հասարակական և առևտրական կապերին։ Պետք է ասել, որ 19-րդ դարի առաջին կեսին հայ-ռուսական եկեղեցական հարաբերությունները լարված էին։ Պատճառները բազմաբնույթ են և ընդգրկում էին կրոնական եկեղեցական տարբեր բնագավառներ։ Այդ պատճառների մեջ մեծ ծավալ էին կազմում հայ եկեղեցու դեմ ուղված անբաստանությունները և թյուր տեղեկությունները, որոնք հիմք էին դարձել մի շարք ռուսերեն գրքերի հրատարակության համար։ Ներսես աշտարակեցու նախորդը Հովհաննես Կարբեցին, ըմբռնելով պայլորջությունը, գիտակցելով այն բոլոր դժվարությունները, որ կարող են ունենալ Ռուսաստան բնակ հայերը, Նիկոլայ Ցարին ուղարկել էր մի գրություն, որտեղ համառոտ ներկայացրել էր հայ-ռուսական եկեղեցական հարաբերություններում արհեստականորեն առաջացած անջրպետը։ Գրությունը ներքին գործերի նախարարության միջոցով 1841 թվականի հուլիսի 31-ին հասել էր Նիկոլայ առաջին ցարին։ Գրության մեջ Հովհաննես Կարբեցին խոսում էր հայ-ռուսական կապերի արդյունավետության մասին, ընդգծելով, որ ցարական իշխանությունները հոգ են տանում կայսրության տարածքում ապրող օտարազգիների խաղաղ գոյակցության մասին, և բոլոր կրոնների հետևորդները համերաշխ ապրում են միասին շնորհիվ ցարի լայնախոհ քաղաքականության։ Նշյալ գրությունը ցարի հատուկ ուշադրությանն է արժանանում, նա ուղարկում է ռուս եկեղեցու մեծ սինոդին, վերջինս բավարարելով Կարբեցու գրության մեջ նշված դավանական հակիրճ տեղեկություններով հայտնում է, որ այսուհետ կրոնական գրաքննության մարմնին հանձնարարել է առավել խստորեն հետևել, որ հայ եկեղեցու մասին սուտ և կեղծ տեղեկություններ չտպագրվեն։ Ցարը ծանոթանալով մեծ սինոդի որոշմանը հավանություն է տալիս, որ այսուհետ առավել ուշադիր լինեն հայ եկեղեցու դեմ տպագրվող նյութերին, իսկ ներքին գործերի նախարարությանն էլ հանձնարարում է, որ դիմեն հայոց կաթողիկոսին ներկայացնելու ընդարձակ դավանագիր։ 1842 թվականի հունվարի 14-ին ցարի գրությունն ուղարկում է Հովհաննես Կարբեցուն, որ այդ պահին անկողնային ծանր հիվանդությամբ էր և երկու ամիս անց մահանում է։ Շուտով տեղի ունենում կաթողիկոսական նոր ընտրություն։ Ազգային եկեղեցական ժողով միաձայն կաթողիկոս է ընտրում ներսես աշտարակեցուն։ Ընտրության մասին տեղեկացնում են ցարին։ Վերջինս հաստատում է ներսես աշտարակեցու ընտրությունը, սակայն ցանկություն է հայտնում անձամբ հանդիպել կաթողիկոսի հետ։
Ուստի ներսես աշտարակեցին Քիշինևից ուղևորվում է Պետերբուրգ։ Կաթողիկոսի առողջական խնդիրների պատճառով հանդիպումը կայանում է միայն ցարի արտասահմանյան ուղևորությունից վերադառնալուց հետո միայն։ Իսկ այդ ընթացքում հայոց հայրապետը հանդիպումներ է ունենում ռուսական պետական և հոգևոր բարձրագույն իշխանավորների հետ, որոնց հետ քննարկում է ազգային եկեղեցական հարցեր։ Բնականաբար նաև առանձին տեղի են ունենում հայ-ռուսական եկեղեցական բանակցություններ։ Նշենք, որ այս հանդիպումները և այդ տևական դադարը Պետերբուրգում իրենց բարեբեր ազդեցությունն են թողում հայ-ռուսական եկեղեցական հետագայում նաև քաղաքական, տնտեսական, մշակութային և այլ հարաբերությունների կարգավորման վրա։ Ներսես աշտարակեցու ռուս եկեղեցականների դավանական բնույթի բանավեճերն ըստ էության ընթացել են հատկապես Քաղկեդոնի ժողովի շուրջ։ Հայոց հայրապետը պատմական հավաստիի վկայություններով և հիշատակություններով մեկ անգամ ևս հավաստում ու հիմնավորում է հայ եկեղեցու դավանության ուղղափառությունն ու անաղարտությունը, միևնույն ժամանակ չհերքելով ռուս եկեղեցու դավանական ուղղափառությունը։ Այս բանակցությունները շնորհիվ ներսես աշտարակեցու եկեղեցասեր և ազգասեր ընդգծված կեցվածքի ավարտվել են բացառապես հոգուտ հայ և ռուս եկեղեցիների առավել մերձեցման։ Պալատական նախարար Վոլկոնսկին ներսես աշտարակեցու մասին ասել է. «Եթե համաձայներ ընդունել Քաղկեդոնի ժողովը, առաջինը ես պիտի լինեի նրանց ստոր անվանողը»։ Իսկ այս բանակցությունների վերջակետը դնում է Նիկոլայ առաջին ցարը, որը հայոց հայրապետին հրաժեշտ տալիս ասում է. «Դուք աշխատեք, որ կաթոլիկությունը մուտք չգործի ձեր ազգի մեջ»։ Հետագայում իր ողջ գործունեության ընթացքում հայ-ռուսական եկեղեցական հարաբերությունները մնացել են ներսես աշտարակեցու մշտական հոգացության ու ուշադրության կենտրոնում, ինչն ավանդվել է հաջորդ սերունդներին և հասել նաև մեզ։ Այսօր հայ առաքելական եկեղեցին հանդես է գալիս հայ-ռուսական եկեղեցական դավանական ջերմ հարաբերությունների պաշտպանի դիրքերում։ Ներսես աշտարակեցու գործունեությունն ուներ նաև քաղաքական ենթատեքստ, որն առավել արտացոլվում էր ազգային ազատագրական պայքարի կազմակերպման նրա նախանձախնդրության մեջ։ Խոսել ներսես աշտարակեցու մասին նշանակում է ներկայացնել 10-րդ դարի սկզբի պատմական իրադարձությունները, որոնց ակտիվ մասնակիցն ու կազմակերպիչներից մեկն է եղել նա, որպես հոգևորական և քաղաքական գործիչ։ Ներսես աշտարակեցին ակտիվորեն մասնակցում է դարասկզբին տեղի ունեցող ռուս-պարսկական և ռուս-թուրքական պատերազմներին։ Նշենք, որ թշնամու նկատմամբ ապատելություն ուղեկցել է նրան ամբողջ կյանքում։ Հավանաբար սա է եղել այն հիմնավոր պատճառներից մեկը, որ Հայաստանի ազատագրության հույս նա համարել է Ռուսաստանին։ 1803 թվականից ներսես աշտարակեցին ռուսական բանակի հետ էր։ Իր 100 կտրիչներով նա մասնակցում էր Ցիցիանովի 1804 թվականի Երևանյան արշավանքին։ Սակայն միայն դա բավարար չէր, հենց ներսես աշտարակեցու կոչով ու նախաձեռնությամբ կազմավորում են բացառապես հայերից բաղկացած կամավորական ջոկատներ, որոնք միանում են ռուսական բանակին հայրենիքն ազատագրելու համար։ Ներսես աշտարակեցին համոզված էր, որ հայ-ռուսական դավանական հարաբերությունների կարգավորումն իր բարեբեր ազդեցությունն է ունենալու քաղաքական և ռազմական հարաբերությունների վրա։ Սակայն մյուս կողմից վստահ էր, որ հայ մարդը ինքը պետք է պաշտպանի իր երկիրը և օգուտ քաղի հայ-ռուսական այդ ջերմ կապերից։ Պարսիկների դեմ պայքարի դուրս եկան նաև Երևանի մերձակա շրջանի բնակիչները, կազմելով աշխարհազորային ջոկատներ։ Երևանը պաշարած ռուսական զորքին միանալու կոչով աշտարակեցին դիմեց նաև աշտարակի և ոշականի գյուղացիների։ Շուտ հավաքվել և այսօր, սեպտեմբերի 28-ին, մինչև արեգակի մայր մտնելը հասնել մեզ։ Եթե որևէ մեկը ծուլանա, թող իմանա, որ թեկուզ իմ աչքի լույսը լինի, չեմ խնայի հանել և դեն նետել։ Կամավորական շարժումը ընդլայնվելով վերածվեց իսկական ազգային ազատագրական պայքարի, որն ավարտվեց Երևանի և ընդհանրապես Արևելյան Հայաստանի ազատագրումով։ 1827 թվականի հոկտեմբերին հայկական կամավորական ջոկատները ռուսական զորքի հետ մտան Երևանի բերդ։ Հոկտեմբերի 6-ին տեղի ունեցավ Երևանի գրավման հանդիսավոր արարողությունը։ Բերդում մատուցվեց Սուրբ Պատարագ ներսես աշտարակեցու հանդիսապետությամբ։ Երևանը գրավելուց հետո աշտարակեցին ընտրվեց ժամանակավոր վարչության անդամ։ Նրա ջանքերով կազմվեց 1000 հոգուց բաղկացած զորամաս, որը ռուսական զորքի հետ պետք է պահպաներ կարգ ու կանոն երկրում։ Իր ցուցաբերած օգնության և մասնակցության համար նա ռուսական կառավարության կողմից 1828 թվականի հունվարին արժանացավ Սուրբ Ալեքսանդր Նևսկի շքանշանին։ Այս առիթով տրված կառավարական շնորհագրում ասվում էր.
դուք մեր զորքերում ունեցել եք մեծագործ մասնակցություն։ Անգամ ենթարկվելով անձնական վտանգի, ձեր անձնական օրինակով հայ ժողովրդի մեջ մշտապես պահպանելով բարյացակամությունը մեր հանդեպ։ Աշտարակեցին իր պարտականությունն է համարել նաև ռուսական բանակի հիվանդ և վիրավոր զինվորների խնամքը։ Նրա համաձայնությամբ Էջմիածնի վանքը վերերածվել հսկայական հիվանդանոցի։ 500-ից ավել հիվանդ և վիրավոր ռուս զինվորներ, որոնք կարիք էին զգում ամենօրյա օգնության և ուշադրության։ Հայ-ռուսական քաղաքական հասարակական հարաբերությունների ամրապնդումն իր բարեբեր ազդեցությունը թողեց նաև առևտրական, գիտակրթական հարաբերությունների վրա։ Ինքը կաթողիկոս արդեն մեծ տարիքում սովորել էր ռուսերեն։ Պետերբուրգում Նիկոլայ առաջինի հետ հանդիպման ժամանակ խոսել է եկեղեցական սլավոներենով։ Հետագայում որոնցովների հետ երկարատև շփման արդյունքում ազատ տիրապետել է խոսակցական ռուսերենին։ Նրա գործունեության շնորհիվ Ռուսաստանի տարբեր բնակավայրերում բացվել են հայկական դպրոցներ, հիմնադրվել են տպարաններ, տպագրվել են հայերեն և ռուսերեն դասագրքեր։ Ամփոփելով նյութը նշենք, որ պաշտպան հայրենյաց դիտխոսակիր Երանաշնոր հայրապետը ոչ միայն հոգևոր հանճարեղ ղեկավար էր, այլև ազգասեր ու հայրենասեր պետական մտածողության տերգործիչ, որի բարեբեր գործունեության պտուղները սերնդեսերունդ փոխանցվել են մեզ։ Շնորհակալություն։